բարի է, հասկանալին ինչա։ Շնորհակալություն պարոն Ավակիմյան, ուրեմն հետևել առաջարկների հիմա վրա է լրամշակվել նախագիծը, երրորդ հոդվածում, որը փոփոխում է օրենքի 83-րդ հոդվածը, 12 երկրորդ կետը շարադրվել հետևյալ կերպ, պարբերաբար ամփոփում է դատական պրակտիկան և վիճակագրությունը, և ամփոփման արդյունքների հիման վրա կազմում է զեկույցներ, այնուհետև 4-րդ հոդվածն է ավելացվում այստեղ, որը փոփոխում է օրենքի 92-րդ հոդված 2-րդ մասը, որը շարադրվում է հետևյալ խմբագրությամբ. Որպես դատարան հանդես գալու դեպքում բարձրագույն դատական խորհրդի նիստն իրավազոր է, նիստն մասնակցում է խորհրդի անդամների ընդհանուր թվի կեսից ավելին։ Այս կանոնակարգումը բերված է հաշվի առնելով մեր դատավորական օրենսգրքի կանոնակարգումները, բոլոր դեպքերում ըստ էության նիստի իրավազորությունը պայմանավորվում է անդամների ընդհանուր թվի ձայների մեծամասնության մասնակցության հարցով։ Վենետիկի հանձնաժողովի զեկույցում նախկինում ըստ էության քննադատությունը իրականացրել այս կարգավորման հետ կապված, գործոկարգավորման հետ կապված ասելով, որ նախատեսված շեմը բավականաչափ բարձր է, և ըստ էության նիստը, երբ որ իրավազոր և դրան մասնակցում է կեսից ավելին, ըստ արձանագրում ենք, որ տվյալ մարմինը իրավազոր է և կարող է գործել և իրականացնել իր սահմանադրական գործառույթները։ Եվ 5-րդ հոդվածում առաջարկում օրենքի 94-րդ հոդվածի 6-րդ մասի առաջին նախադասությունը շարադրել հետևյալ խմբագրությամբ. դատավորին բարձրագույն դատական խորհրդի անդամներին կարգապահական պատասխանության ենթարկելու վերաբերյալ, ինչպես նաև դատավորի բարձրագույն դատական խորհրդի անդամի լիազորությունը դատարեցնելու իր լիազորությունը իրականացման կապակցությամբ, դատավորի և բարձրագույն դատական խորհրդի անդամի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու կամ նրան ազատություն զրկելու վերաբերյալ համաձայնություն տալու մասին բարձրագույն դատական խորհրդի որոշումներն ընդունում է խորհրդակցական սենյակում, բազմակերպությամբ նիստին մասնակցող խորհրդի անդամների ձայների մեծամասնությամբ։ Սա ևս որոշակի առումով բխում է Վենետիկի հանձնաժողովի կողմից ներկայացված մոտեցումներից, սա որտեղ ըստ էության արձանագրվում է, որ բարձրագույն դատական խորհրդում չպետք է այս կամ այն անդամ ունենա վետոյի իրավունք, և մենք պետք է ապահովենք այնպիսի իրավիճակ, երբ պահպանելով դատավորական բոլոր իրավունքները, անձը չխուսափի պատասխանատվությունից համապատասխան խախտումներ կատարելու պարագայում։ 6-րդ հոդվածը առաջարկում է փոփոխություն կատարել և նոր խմբագրությամբ ներկայացնել օրենքի 156-րդ կետ 1-րդ հոդվածի 7-րդ մասը, որի 2-րդ նախադասությունը առաջարկում է շարադրել հետևյալ խմբագրությամբ, որոշումը ընդունում է նիստին մասնակցող բարձրագույն դատական խորհրդի անդամների ձայների մեծամասնությամբ։ Եվ կարծես թե այս կանը մնացած փոփոխությունները կրում են տեխնիկական բնույթ։ Ես ընդհանրապես մի հարց ունեմ, զուտ տեխնիկական ղարտուղարությունը ճշտեմ, որ հոդված 6-ը, որ փոխում է օրենքի, մենք տվյալ պարագայում գործում ենք օրենսգրքի հետ, մենք օրենք են գրում, որպեսզի խնդիր չլինի այսուհետ օրենք, շատ բարի։ Սա է արգելի գործընկերներ հիմնական փոփոխությունները, նախագծով առաջարկվող, եթե հարցեր ունեք, ես սիրով կպատասխանեմ այդ հարցերին։ Հիմնական զեկուցողին համեցեք, պարոն Արթուն։ Մի քանի հարց, պարոն Վարդանյան, առաջինը մեր գործընկեր Արամ Վարդավայանը մի շարք առաջարկություններ ներկայացրել այս օրենսգրքի կապված, խնդրում եմ ձեր գնահատականը կարծիքը այս առաջարկությունների վերաբերյալ։ Երկրորդ, սա կառավարության նախագծին է, չեմ ուզում։ Սա կառավարության նախագծին է, վերաբերում սա այն կարգավորում, այդ չէ, սա այս կար։ Ռազմ 314-ը։ Հա, շատ բարի։ Ես ըստ էության, քանի որ եթե… Ասեք, պարոն Վարդան։ Երկրորդ հարցը պաշտորեն հոդված 4-ում առաջարկում է դատարանը հանդես գալու դեպքում, որպես դատարան հանդես գալու դեպքում նիստ իրավազորը, եթե նիստին մասնակցում է խորհրդի անդամների կեսից ավելին, պաշտորեն մենք նվազեցնում ենք շեմը և դարձնում ենք 6 դատավոր, որքանով է սա իսկապես այդ կարևորագույն գործառույթները, որ ունի երիտի ժամանակ, ասեմ, կարևոր
Ավարտեցիք, համեցիք, պարոն Վարդեն։ Անդրադառնամ նիստի իրավազորությանը, տեսեք, որովհետև սահմանափակում չկա, որպեսզի բարձրագույն դատական խորհրդի բոլոր անդամները մասնակցեն նիստին, բայց մեր վերջի առնվազն բարձրագույն դատական խորհրդի ձևավորումից հետո ձևորած պրակտիկան վկայում է նրա մասին, որ օրինակ միշտ չէ, տարբեր պատճառներով, մասնավորապես օրինակ ինքնաբացառք, անհնարինություն և այլն, ոչ բոլորն են կարողանում մասնակցել նիստին, և սա շատ դեպքերում հանգեցնում այնպիսի իրավիճակներին, երբ ըստեյության նիստի իրավազորությունը կասկածի տակ է դրվում։ Վեց անդամը նշանակում է, որ առնվազն և դատավոր անդամները, և գիտնական անդամները ներկայացված են նիստին, չի կարող լինի ուրիշ տարբերակ։ Եվս մեկ անգամ ստիպված եմ անդրադառնալ նաև Վենետիկի հանձնաժողովի դիրքորոշմանը, որ մենք ըստ էության նպատակ ունենք ոչ թե խոչընդոտել այս մարմնի ձևավորման և կայացման, այլ ընդհակառակ հնարավորություն ստեղծենք, որպեսզի վերջինս կարողանա իր բնականոն գործունեությունը իրականացնի և անպատասխան նախադրյալ ապահովեն դրա համար։ Նիստի իրավազորությունը տվյալ պարագայում հնարավորություն է տալիս, այսինքն այս շեմը, հա, վեց հոգի, հնարավորություն է տալիս և ապահովել, հա, բարձրագույն դատական խորհրդի, թե դատավոր, թե գիտական անդամների ներկայությունը և ըստ էության հեշտացնել մարմնի գործունեությունը, այսինքն նիստ անցկացնելու հնարավորություն տրամադրել։ Ինչ վերաբերում է բաց քվեարկությանը, սա ընդհանրապես խորհրդակցական սենյակում տեղի ունեցած քվեարկությունը դիտարկում է գաղտնի քվեարկություն, այսինքն այդ տեղեկությունը հասանելի չի լինում հանրությանը, թող ինչպես քվեարկեց, բայց գործնականում թե սահմանադրական դատարանում, թե բարձրագույն դատական խորհրդում, խորհրդակցական սենյակում բաց քվեարկությունը տեղի ունենում։ Այսինքն այս կարգի սա նորամուծություն չի և նոր բան չի, որ ըստ էության այս նախագծով փորձել ենք ներառենք։ Ինչ վերաբերում է չորս հոգով որոշումների կայացման հավանականությանը, իհարկե ես շատ ուրախ կլինեմ, որ բարձրագույն դատական խորհուրդ ունենա միասնականություն և ավելի մեծ թվով որոշումներ կայացնի, բայց եթե ուսումնասիրում ենք դատավորական օրենսդրությունը, մասնավորապես և քրեական դատավորության օրենսդրությունը և քաղաքացիական դատավորության օրենսդրությունը և վարչական դատավորության օրենսդրությունը, ապա մենք տեսնում ենք, որ ըստ էության կեսով որոշում է կարողանում պալատն ընդունել խոսքը և քրեական գործերով ուջրաբեկ պալատի մասին է և այլ պալատների, որտեղ հա կոլեգիալ մարմին է գործում։ Այսինքն արեստական բարձր շեմ ապահովել, տեսեք, և համաձայն եմ, և համաձայն չեմ ձեզ հետ, պարոն Վարդան, արեստականորեն բարձր շեմ ապահովել կարավերացի իրավիճակների երբ անձը, որը պետք է կատարել, օրինակ կարգապահական խաղաղթում խուսափում է պատասխանատվությունից, զուտ նրա համար, որ արեստականորեն բարձր շեմ է նախատեսված։ Մյուս կողմից, իհարկե, գերադասելի պետք է լինի, որպեսզի մենք ունենանք այնպիսի մեծամասնություն, որը չխոչընդոտի այդ մարմնի գործունեությունը և ըստ էության արձանագրի, որ այլ որոշման կայացման հնարավորություն չի եղել, այսինքն այլ մեծամասնություն չի եղել, որը կարող այլ որոշում կայացներ։ Սահմանադրական դատարանը բազմից ցանրադարձել է այս խնդիրներին և տրամաբանությունը այստեղ հանգում է հետևյալին։ Երբ որ մենք խոսում ենք որոշման կայացման հնարավորության մասին, կայացված որոշումը պետք է լինի այնպիսին, թե բովանդակային, թե քանակական առումով, որը հնարավորություն չի տա ընդունել այլ անընտրանքային որոշում, որը կարող կայացվի ավելի մեծ ձայների պարագայում, այսինքն չի կարող լինի
մեծամասնության զուգահեռ այլ այլընտրանքային մեծամասնություն, բայց ինչևէ, այո, այս հատվածը քննարկելի է եւ մենք կառավարության մեր գործընկերների հետ քննարկում ենք այս հարցը եւ անձնաժողովի անդամներին էլ կողջունեմ քննարկել, մենք ցե գուցե որոշակի շտկումներ կարող ենք իրականացնել։ Ինչ վերաբերում է հետաձգմանը, ես հետաձգման կողմնակից չեմ, նախագիծը բավականին երկար ժամանակ գտնվում է շրջանառության մեջ, և ճիշտ է լրամշակված տարբերակը ներկայացվել է ձեզ, բայց ներկայացվել է յուրաքանչյուր դատին այստեղ, եթե առարկություններ կամ վերապահումներ կամ բանոր առաջարկներ կլինեն, ես սիրո դրանց կլսեմ, և անդրադառնալով պարոն Վարդավանյանի առաջարկին, եթե չեմ սխալվում, խոսքը վերաբերում է այս նախագծով առաջարկվող քրեական դատավարության օրենսգրքում փոփոխություններ կատարելուն եւ իրավունքի չարաշահման հետ կապված, ես համաձայն չեմ այս առաջարկի հետ, հաշվի առնելով, որ եթե այս կանոնակարգումները վերաբերում են ընդամենը մեկ նիստին, սա առերևույթ հակասության մեջ է գտնվում, ընդունված եւ 2022 թվականի հուլիսին ուժի մեջ մտնող քրեական դատավարության նոր օրենսգրքի հետ, որտեղ այս կանոնակարգումները առկա են, եւ ըստ էության ես առնվազն այս փուլում զերծ կմնայի և կոչկանային գործընկերներին զերծ մնալ այս առաջարկից, որովհետև սա որոշակի առումով կխաթարեր այդ նոր կիրառվելիք նախագծի բնականոն գործունեությունը, այլ կիրառումը։ Փորձենք հասկանալ, ինչի դատա իրավական պրակտիկա է ձևավորում այս հարցի վերաբերյալ, համ մենք էլ ըստ էության խորհրդարանական համապատասխանում վերահսկողություն կարող ենք իրականացնել և հասկանանք այս դրույթի կարիք կա, թե չկա նման ձևակերպմամբ, որովհետև մեկ դատական նիստի ընթացքում սա սահմանափակելը որոշակի առումով կարող է չծառայել այն հիմնական նպատակին, որը դրված է եղել քրեական դատավարության նոր օրենսգրքի մշակողների առջև։ Սա է իմ մոտեցումը ձեր կողմից բարձրացված հարցերի վերաբերյալ, պարոն Վարդանյան, եթե արձագանքեք, ես կշարունակեմ։ Արձագանքում եք, համեցիք, պարոն Վարդանյան։ Շնորհակալ եմ։ Ես մնում եմ կարծիքին, որ իմ թվարկած հոդվածները իսկապես շատ ավելի վատթարացնելու են իրավիճակը, որպես դատարան հանդես գալու դեպքում, մասնակցում է խորհրդի անդամների կեսից ավելին։ Սա մեր այսօրվա իրավիճակում նաև որոշակի պատասխանատվությունից խուսափելու առնվազն 10 անդամներից 4-ը կարող են չմասնակցել այդ նիստերին, պատասխանատվությունից խուսափելու, երբ որ դատարանը իբրև հանդես գալիս ԲԴԽ-ն։ Երկրորդ, տեսեք ինչ գործառույթներ ենք մենք տալիս ԲԴԽ-ի 10 անդամներից 4-ին, դատավորին և բարձրագույն դատական խորհրդի անդամին կարգապահական պատասխանատվության ենթարկելու վերաբերյալ, ինչպես նաև դատավորի և բարձրագույն դատական խորհրդի անդամի լիազորությունները դադարեցնելու, իր լիազորությունների իրականացման կապակցությամբ դատավորի և բարձրագույն դատական խորհրդի անդամի նկատմամբ քրեական հետապնդում հարուցելու կամ նրան ազատությունից զրկելու վերաբերյալ համաձայնություն տալու մասին նիստին մասնակցող խորհրդի անդամների ձայների մեծամասնությամբ։ Մենք բարձրագույն դատական խորհրդի 4 անդամին իրավունք ենք տալիս այս կարգի որոշումներ կայացնել։ Սա մեր կասկածելի լեգիտիմության բարձրագույն դատական խորհրդի նախագահ աշխատող մեր սիրելի ճաճանչափայլ Ջահանգիրյանի պարագայում և այս մեր անցած ամիսների փորձի պարագայում իսկապես կարող է դառնալ սարսափելի մահակ դատական համակարգի վերաբերյալ վրա։ Ես ծանոթ եմ, պարոն Վարդանյան, ձեր տեսակետներին, դատարանները անկախ են, դատախազությունը անկախ է, թող ճիշտ որոշումներ կայացնեն, բայց մենք հերթական անգամ իրականությունը, պրակտիկան, խոսքը և գործը դնում ենք հսկայական հակասության մեջ։ Եվ այսօր հիմա ինձ լուր եկա, որ հրաքնիչ դատարանը կալանավորել է Քաջարանի քաղաքապետ պարոն Մամվել Փարամազյանին, այն բանից հետո, երբ որ վարձրագույն դատական խորհուրդը որոշում ընդունեց Սյունիքի առաջին հրաճարի դատարան պարոն Գիշյանի նկատմամբ նրան կալանավորելու, լիազորությունները դադարեցնելու և այլնի վերաբերյալ։
Ես ձեզ երաշխավորում եմ ձեր այս փոփոխությունների ընդունման պարագայում, քաղաքական որոշման պարագայում, դուք կունենաք առաջիկայում նմանատիպ բազմաթիվ այլ դեպքեր և դրա համար պատասխանատվություն կգրի արդեն ոչ միայն անկախ անաչառ մեր դատական համակարգը, այլև խորհրդարանը մեր հանձնաժողովը. Ես կարծում եմ, որ նման փոփոխությունները զուտ օրախնդիր հարցեր լուծելու համար են, նպատակ չունեն բարելավելու դատական համակարգը. Շնորհակալ եմ, սա և հարցեր, և ելույթեր, և փառաբանումներ մեր այսօրվա ԲԴԽ-ի։ Արտակարգ համեցեք պարտադիր։ Առավել նվազ կարևորության և առավելապես իրավական հարցերի սկսեմ, ավարտեմ քաղաքականով։ Նախ, Վարդյան, 4-ը տվյալ պարագայում այն նվազագույն քանակն է, որով կարող է որոշում կայացվի, եթե բարձրագույն դատական խորհրդի բոլոր անդամները մասնակցեն նիստին, ապա այդ որոշումը կարողանա հնարավոր կլինի կայացնել միայն առնվազն 6 ձայն, այսինքն սա նաև որոշակի առումով մեսիջը բոլորին, այդ թվում այն կներեք բարձրագույն դատական խորհրդի այն դատավորներին, որոնք օրինակ շատ դեպքերում խուսափում են կորպորատիվ շահերից ելնելով, բնակ դատավորներին չեմ ասում, կամ գիտնականներին, որոնք խուսափում են մասնակցել նիստին, բայց 4-ը այո նվազագույն թիվն է, և ես ասեցի, մենք այստեղ քննարկելու հնարավորություն ենք հարտակներ ունենք, այդ առաջարկներ լինի, ինչքանով ինձ հայտնի է, կառավարությունը որոշակի առաջարկ ունի այդ հարցի վերաբերյալ, աշխատանքային կարգով Արամինասյանի հետ խոսել ենք, մենք դա հաշվի կառնենք, սա մեկ։ Ինչ վերաբերում է կորումի թեմային, գիտեք, մենք ունեցել ենք խնդիրներ և հետագայում չի բացառվում նման իրավիճակներ ի հայտ գա, տեսեք, ազգային ժողովում, մենք ընտրում ենք թին գիտնական անդամ բարձրագույն դատական խորհրդի, մենք ունեցել ենք իրավիճակներ և երկար ժամանակ գիտնական անդամների տեղը թափուր են, երկու գիտնական անդամների տեղ թափուր է մնացել, այսինքն, ըստ էության փաստացի բարձրագույն դատական խորհրդում եղել է 8 հոգի, և նման իրավիճակներից խուսափելու համար մենք պետք է հստակ ֆիքսենք որ պարագայում, որն այն նվազագույն շեմը, որից այն կողմ այլևս բարձրագույն դատական խորհրդի որոշումը չի կարող դիտարկել որպես որոշում, որն այն նվազագույն շեմը, որից այն կողմ բարձրագույն դատական խորհրդը չի կարող նիստ հրավիրել, և նիստը կարող է դիտարկել որպես իրավազոր, իհարկե այստեղ երկկողմանի խնդիր է, մի կողմից մենք պետք է և ապահովենք դատարանների անկախությունը, և պետք է ապահովենք բարձրագույն դատական խորհրդի ներկայացվածությունը և դրա որոշման լեգիտիմությունը և իրավաչապությունը, մյուս կողմից մենք չպետք է ստեղծենք այնպիսի իրավիճակ, և բարձրագույն դատական խորհուրդը ըստ էության անգործության է մատնված, որովհետև ակնհայտ խախտումների է բախվում, բայց օրինակ հա կորպորատիվ այս կամ այն շահի պատճառով այս կամ այն անձը խուսափում է կարգապահական կամ այլ պատասխանատվությունից։ Ի վերջո ևս մեկ անգամ պետք է ասեմ, որ բարձրագույն դատական խորհուրդը հանդես է գալիս ըստ էության երկու փոխկապակցված կարգավիճակներով, որպես եթե թույլ տաք հա պայմանականորեն օգտագործեմ վարչական մարմին անվանումը, որովհետև օրինակ զբաղվում է այնպիսի գործունեությամբ, որի պարագայում առավելապես վարչական գործառույթներ է իրականացնում, և բարձրագույն դատական խորհուրդը հանդես է գալիս որպես դատարան, երբ որ հանդես է գալիս որպես դատարան, ապա նրան պետք է բնորոշ լինի դատարանին բնորոշ բոլոր հատկանիշները, և այդ թվում որոշումների կայացման հարցում միասնական մոտեցումը։ Պատկերացրեք դիցուք, որ եթե դատավորի կարգապահական պատասխանատվության հարցը վերապահվեր ոչ թե բարձրագույն դատական խորհրդին, այլ օրինակ Վճռաբեկ դատարանին կամ որևիցե այլ ացանին, ապա որոշումների կայացման այլ մոտեցում կլիներ այս հարցի վերաբերյալ։ Ինչ ենք ասում ոչ իրավաչափ որոշումներ ասելով, Վարո Վարդանյան, տեսեք, իհարկե 4-ը գուցե այն թիվը չէ, որը կապահովի ամբողջական հա որոշակի մոտեցում այս հարցի վերաբերյալ, բայց դիցուք, եթե նիստին մասնակցում են պարբերաբար 7 հոգի, 7, և 7-ի պարագայում հա մեծամասնությունը 4-ն է, որտեղ երկու տեղերը թափուր են, մենք նման իրավիճակներին բախվել ենք, այսինքն այդ ընթացքում ոչ բարեխիճ դատավորները, հասկանալով որ պատասխանատվությունը այդուհանդերձ վրա չի հասնելու, որովհետև բավարար քանակի ձայներ հնարավոր չի ապահովել, հա կարող են կատարել ամեն ինչ, սա էլ իմ կարծիքով ընդունելի չէ,
Հիմա վերադառնամ դատարանի անկախությանը։ Ես պարոն Վարդանյանի հետ առավոտ աշխատանքային թեթև քննարկման ժամանակ անդրադարձել եմ դատարանների անկախության խնդրին, եւս մեկ անգամ պետք է ասեմ, գիտեք, ապորտը կատարում ամեն ինչ կապել քաղաքական իշխանության կողմից գործադրվող ջանքերի հետ, շատ հստակ մեսիջ ես պետք է ուղարկեմ բոլոր դատավորներին, իրավապահ համակարգի բոլոր աշխատակիցներին։ Գիտեք, նախ անկախ նրանից ո՞րն է քաղաքական իշխանության կամքը եղել նախկինում կամ հիմա, դուք ունեք լիազորություններ, որոնք համանված են համալրության եւ օրենքներով, եւ հստակ պետք է հասկանաք, որ ձեր պատասխանատվության դիմիտում է այս կամ այն հարց։ Եվ որևիցե մեկը չի կարողանալու ասել, որ գիտեք, սա է